Անարդար պետությանը հարկ վճարելը ինքնին անարդարություն է, այսպես էր մտածում ամերիկացի փիլիսոփա Դեյվիդ Թորոն։ Ինչի՞ համար ենք մենք, Հայաստանի քաղաքացիներս, հարկ վճարում։ Որ մեզ ներկայացնողը շնորհակալություն հայտնի հայ կին քաղաքացիներին մասնատող Իլհամ Ալիևից, հա՞։ Հայ քաղաքացի սպային քնի մեջ կացնահարողին հերոսացնող Իլհամ Ալիևից։ Մենք հարկ ենք վճարում, որ Հանրային հեռուստաընկերությունը կարգալույծ քահանաներին անունները եկեղեցական անուններով հնչեցնի։ Մենք հարկ ենք վճարում Ազգային անվտանգության ծառայությանը, որ կեղծ փաստաթղթեր ուղարկեն Նիկոլ Փաշինյանի մեդիա ու վարկաբեկեն Հայ Առաքելական եկեղեցու սրբազաններին։ Մենք հարկ ենք վճարում, որ Օպերայի փոխտնօրենները աշխատավարձ ստանան ու Մայր Աթոռի վրա գրոհ կազմակերպեն։ Ինչի՞ համար մենք պետք է հարկ վճարենք, որ մեր հանդեպ տեղի ունենան անարդարություններ։ Հայաստանի քաղաքացիները պետք է վերանայեն հարկ վճարելու իրենց վարքը։